Կառավարության նիստում նախքանորակարգին անցնելը վարչապետը հայտարարել է հակահամաճարակային կանոնների մեղմացման մասին։ Առողջապահության նախարարը զեկուցել է, որ կորոնավիրուսի նվազման միտումներ կան, օմիկրոնը, որը նախարարի իսպառ դուրս է մղել դելտային, նահանջում է։ Այս ֆոնին որոշվել է որոշ սահմանափակումներ վերացնել։ Փակ տարածքներում դիմակ կրելու պահանջը հիմնականում կհանվի, կգործի միայն բժշկական հաստատություններում։ Հայաստանի օրակարգում Դոնեցկի և Լուգանսկի ինքնահռչակ հանրապետությունները ճանաչելու հարց չկա, Արմենպրեսի հարցին ի պատասխան ասել է արտգործնախարարության մամուլի խոսնակ Վահան Հունանյանը։ Նրա խոսքով Երևանը ցանկանում է, որ երկու բարեկամ պետությունների միջև արկախնդիրները լուծվեն դիվանագիտական երկխոսության և բանակցությունների միջոցով, միջազգային իրավունքի նորմերի ու սկզբունք ՄԱԿ-ի կանոնադրության հիման վրա, և հուսով ենք, որ անդրաժեշտ քայլեր կձեռնարկվեն լարվածության նվազեցման և իրավիճակի խաղաղ հանգուցալուծման համար, եզրափակել է Հունանյանը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական ապատեղեկատվությունն է տարածել, պնդելով, թե փետրվարի 23-ին Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանի արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Հայտարարել է Հայաստանի պաշտպանության նախարարությունը, միաժամանակ տեղեկացնելով, որ իրադրությունը սահմանին հարաբերականորեն կայուն է և գտնվում է մեր զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո։ Մոսկվան և Բաքուն Երևանից դաշնակիցներ են, նրանց հարաբերությունները դաշնակցային մակարդակի հասցրած հռչակագիրը պարունակում է նաև փոխադարձ ռազմական օգնության, ռազմատեխնիկական համագործակցության կետեր։ Բացի այդ, կողմերը պարտավորվել են ձեռնպահ մնալ միմյանց դեմ ցանկացած գործողությունից, այդ թվում երրորդ պետության միջոցով։ Շուրջ 4 ժամ տևած բանակցություններին հաջորդած ասուլիսին Ադրբեջանի նախագահը շեշտել է, թե հռչակագրով կողմերը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը և պարտավորվում են չմիջամտել միմյանց ներքին գործերին։ Ալիևը նաև պահանջել է, որ Հայաստանը կատարի նոյեմբերի 9-ին ստանձնած պարտավորությունները, դուրսանի զորքերը Լեռնային Ղարաբաղից և ապահովի հաղորդակցությունը Նախիջևանի հետ։ Ռուսաստանի նախագահն ընդգծել է, որ բանակցությունների ընթացքում առանձնահատուկ ուշադրություն է դարձվել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը։ Ալիևի հետ պայմանավորվել են նպաստել տնտեսական, տրանսպորտային բոլոր կապերի ապաշրջափակմանը։ Պուտինը կարևորել է սահմանազատման և սահմանագծման գործընթացը, խոստացել է աջակցել ցանկացած վիճելի խնդրի լուծմանը։ Նա նաև շեշտել է Դոնբասի ճանաչման առանձնահատկությունը, հայտարարել, որ Ռուսաստանը հարգում է հետխորհրդային պետությունների ամբողջականությունը և ռուսական կայսրությունը վերականգնելու մտադրություն չունի, իսկ Ուկրաինայի դեպքում իրավիճակը այլ է։ Ըստ Պուտինի, այդ երկրի տարածքն օգտագործում են երրորդ երկրները Ռուսաստանի դեմ։ Ալիևի մոսկովյան օրակարգը այս բանակցություններով չի սպառվել։ Նա այսօր կծանոթանա Ռուսաստանի և Ադրբեջանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին նվիրված լուսանկարչական ցուցահանդեսին և կհանդիպի ռուսական առաջատար լրատվամիջոցների ղեկավարների հետ։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Սպիտակ տնից ելույթով արձագանքել է Լուգանսկի և Դոնեցկի անկախության ճանաչմանը և խոսել դրա տնտեսական հետևանքների մասին։ Պուտինի այդ քայլը Բայդենը գնահատել է որպես Ուկրաինայի տարածքի յուրացում, որով Մոսկվան հիմքեր է ստեղծում ավելի լայնածավալ ագրեսիա սկսելու համար։ Ի պատասխան այդ գործողությունների Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է պատժամիջոցների առաջին տրանշի մասին, որոնք նրա խոսքով ավելի խիստ են, քան 2014 թվականի փաթեթը, և եթե Ռուսաստանը շարունակի ագրեսիան, կլինեն շատ ավելի կոշտ պատժամիջոցներ։ Այդ պատժամիջոցները Վաշինգտոնը կկիրառի ռուսական երկու խոշոր ֆինանսական հաստատությունների, ՎԵԲ-ի և նրանց ռազմական բանկի նկատմամբ։ Համապարփակ պատժամիջոցները կսահմանվեն Ռուսաստանի սուվերեն պարտքի նկատմամբ։ Այդպիսով մենք կտրում ենք Ռուսաստանի կառավարությանը արևմտյան ֆինանսավորումից, նրանք այլևս չեն կարող գումար հայթայթել արևմուտքից և չեն կարող իրենց նոր պարտքով արևտուրանել մեր շուկաներում կամ եվրոպական շուկաներում, ասել է Բայդենը։ Ամերիկյան պատժամիջոցների թիրախում կլինեն նաև ռուսաստանի էլիտաների և նրանց ընտանիքի անդամ, որոնք ըստ ԱՄՆ նախագահի Կրեմլի կոռուպցիոն ձեռքբերումների մասնակիցն են։ Բայդենը նաև անդրադարձել է Պուտինի հեռուստաուղերձում արված պատմական էքսկուրսին, այն բնութագրելով որպես պատմության խեղաթյուրում։ Ով է Պուտինը, որ իրեն իրավունք վերապահի այլ պետության տարածքները հռչակել անկախ։ Սա միջազգային իրավունքի կոպտագույն խախտում է, ասել է Բայդենը, և այդուհանդերձ իր խոսքը եզրափակել հույսով, որ դեռ դիվանագիտական ճանապարհը ամբողջովին փակված չէ և հնարավոր կլինի խուսափել վատթարագույն սցենարից։ Միացյալ Նահանգների ֆինանսների դեպարտամենտի կայքում դրվել է պատժամիջոցների ենթակա անձան ցանկը, որոնք խոշոր գործարարներ են և միաժամանակ բարձրաստիճան պաշտոնյաների զավակներ։ Այդ ցանկում են ՎՏԲ-ի փոխնախագահ և վարչության նախագահ Դենիս Բորտնիկովը, որը անվտանգության ծառայության ղեկավար Ալեքսանդր Բորտնիկովի որդին է, Պրոմսվյաց բանկի նախագահ Պյոտր Ֆրատկովը, նախկին վարչապետ Միխայել Ֆրատկովի որդին, ՎԻԿ-ի Ռուսաստանի սոցիալական խոշորագույն ցանցի գլխավոր տնօրեն Վլադիմիր Կիրիենկոյը, որը նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ
Սերգեյ Կիրիենկոյի որդին է։ Նաև կրկնակի պատժամիջոցներ են սահմանվում Ալեքսանդր Բորտնիկովի և Սերգեյ Կիրիենկոյի նկատմամբ։ Կանադան ևս պատժամիջոցներ կկիրառի Ռուսաստանի դեմ։ Վարչապետ Ջասթին Տրյուդոն հայտարարել է, որ արգել կդրվի անջատողական պետությունների հետ ցանկացած տեսակի ֆինանսական գործարքների վրա։ Տրյուդոն նաև ասել է, որ իր կառավարությունը պատժամիջոցներ կկիրառի Ռուսաստանի պետդումայի падգամավորների նկատմամբ, որոնք պաշտպանել են Դոնեցկի և Լուգանսկի շրջանները ճանաչելու որոշումը և լրացուցիչ պատժամիջոցներ կսահմանի երկու ռուսական բանկերի նկատմամբ, արգելելով նրանց հետ բոլոր ֆինանսական գործարքները։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը չեղարկել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ հանդիպումը, որը նախատեսված էր փետրվարի 24-ին։ Վաշինգտոնում Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Դմիտրի Կուլեբայի հետ բանակցություններից հետո Բլինքենը հայտարարել է, որ Լավրովի հետ հանդիպումը դարձել է անիմաստ, քանի որ Ռուսաստանը ներխուժելով Ուկրաինա հրաժարվել է դիվանագիտությունից։ Ըստ պետքարտուղարի, Պուտինն իր տեսաուղերձում հստակ ցույց տվեց, որ Ուկրաինան չի համարում ինքնիշխան երկիր տարածքային ամբողջականության իրավունքով, այլ Ռուսաստանի ստեղծած և նրան ենթակա միավոր։ Բլինքենը դա անվանել է կեղծիկ, որն անտեսում է պատմությունը, միջազգային իրավունքը և միլիոնավոր ուկրաինացիներին։ Նա հայտարարել է, որ Պուտինը միշտ է մտադիր եղել ներխուժել Ուկրաինա և ոչնչացնել ուկրաինական ժողովրդավարությունը, որը խիստ հակադրության մեջ է նրա ստեղծած ավտորիտար ռեժիմին։ Ֆրանսիայի արտգործնախարար Ժան-Իվ Լդրիանը ևս հրաժարվել է հանդիպել Ռուսաստանի արտգործնախարարի հետ։ Նա ասել է, որ Լավրովի հետ մտադիր էր բանակցել Ուկրաինա չներխուժելու դեպքում։ Այդ բանակցությունները նախատեսված էին Փարիզում ուրբաթ օրը։ Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբան դիմել է Եվրամիությանը, կոչանելով անհապաղ մի կողմ դնել բոլոր կասկածները և իր երկրին անդամակցության խոստում տալ։ Լավագույն ռազմավարական որոշումը, որն այժմ Եվրոպան կարող է ընդունել, Ուկրաինային իր հովանու տակ առնելն է, ասել է Կուլեբան և հայտարարել, որ եկել է դրա ժամանակը։ Ուկրաինայի Գերագույն Ռադայի պատգամավոր Ալեքսեյ Գոնչարենկոն խորհրդարան է ներկայացրել Ռուսաստանի հետ դիվանագիտական հարաբերությունները խզելու մասին որոշման նախագիծ։ Երեկ նախագահ Զելենսկին հայտնել էր, որ արտգործնախարարությունից հարցում է ստացել քննարկելու Ռուսաստանի հետ դիվանագիտական հարաբերությունները խզելու հնարավորությունը։ Մոսկվան դա խիստ անցանկալի է համարել։ Կրեմլի խոսնակը նշել է, որ դիվանագիտական հարաբերությունների խզումը էլ ավելի կբարդացնի երկու երկրների հարաբերությունները։ Ռուսաստանը մտադիր է առաջիկայում իր դիվանագետներին տարհանել Ուկրաինայից։ Արտգործնախարարությունը հայտարարել է, որ ստեղծված իրավիճակում իրենց առաջնահերթ խնդիրը ռուս դիվանագետների և դեսպանատան ու գլխավոր հյուպատոսությունների աշխատակիցների մասին հոգ տանելն է։ Նրանց կյանքն ու անվտանգությունը պաշտպանելու համար էլ որոշվել է տարհանել նրանց։ Դոնբասի անջատական պետությունների ճանաչումը մերժող Անկարայի հետ Մոսկվան այնուամենայնիվ կշարունակի հարաբերություններ կառուցել։ Կրեմլի խոսնակը, արձագանքելով Էրդողանի դատապարտող հայտարարությանը, հիշեցրել է, որ Թուրքիայի հետ Ռուսաստանը տարաձայնություններ ունի նաև Ղրիմի հարցում, բայց դա չի խանգարել հարաբերություններ կառուցել։ Պեսկովը նաև ընդգծել է, որ չնայած այդ տարաձայնություններին, կան ոլորտներ, որտեղ երկու երկրները բավականին հաջողությունների են հասել։ Հանրապետության նախագահի լիազորությունները կատարող Ալեն Սիմոնյանը հրամանագիր է ստորագրել Հովհաննես Իգիթյանին Լիտվայում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան նշանակելու մասին, նստավայրը Վիլնյուս։ Ալեն Սիմոնյանի մեկ այլ հրամանագրով Արմեն Մարտիրոսյանը հետ է կանչվել Լիտվայում Հայաստանի դեսպանի պաշտոնից։ Շվեցարական բանկին բացահայտված այն հաշիվները, որոնց տերերը առնչվում են Հայաստանին, հասնում է 400-ի, գումարի ընդհանուր չափն ավելի քան 1 միլիարդ դոլար է, հայտնել է հետքի գլխավոր խմբագիրը հանրային հեռուստաընկերությանը։ Շվեցարական հաշիվների վերաբերյալ հրապարակումները կշարունակվեն, գործերից մեկը տանում է դեպի նախկին նախարար, ասել է Էդիկ Բաղդասարյանը, առանց մանրամասներ հայտնելու։ Այս հաշիվների ուսումնասիրությամբ էր հետքը բացահայտել նախկին նախագահ Արմեն Սարգսյանի ընդհատակյա կապիտալը, որը ըստ հետաքննող կայքի նախկին նախագահը չէր հայտարարագրել։ Թուրքիան աջակցում է Վրաստանի Եվրա-Ատլանտյան կուրսին և ՆԱՏՕ-ին անդամակցելու ձգտմանը։ Թբիլիսիում վրաց գործընկեր Շալվա Պապուաշվիլիի հետ բանակցությունների ժամանակ հայտարարել է Թուրքիայի խորհրդարանի նախագահ Մուստաֆա Շենթոփը։ Նա Վրաստանն անվանել է բարեկամ պետություն, ռազմավարական գործընկեր ու դաշնակից, որի հետ Թուրքիան խնդիրներ չունի։ Վիեննայում Իրանի միջուկային համաձայնագրի վերականգնման շուրջ բանակցությունների մասնակիցները քննարկում են չլուծված վերջին հարցերը, հայտարարել է ռուսական պատվիրակության ղեկավար Միխայել Ուլյանովը։ Ավելի վաղ նա չէր բացառել, որ կողմերը կարող են միջուկային գործարքի շուրջ համաձայնության հասնել մինչև փետրվարի վերջը։